1991 թվականին հանրաքվեով այո ասելը նվազագույնն էր ինքնիշխան պետություն ունենալու և անկախությունը պահպանելու համար։ Հայաստանը իր անկախության համար վճարում է իր որդիների արյամբ։ Հայաստանը սկսել է վճարել 1991 թվականից սկսած։ Նույնիսկ այն ժամանակամիջոցում, երբ ենթադրվում էր, որ խաղաղություն է, այդ ժամանակամիջոցում էլ մենք ժամանակ առ ժամանակ սադրանքներ և զոհեր էինք ունենում սահմանին, և այդ ամենը վճար էր Հայաստանի անկախության համար։ Շատ կարևոր հանգամանք է, որ այդ զոհերը, այդ նահատակները իզուր չանցնի, իրենց արյունը, ինչպես ժողովրդն ջուր չդառնա։ Այսինքն մենք անցնելու ենք էլի այդ փորձությունների միջով, բայց ես վստահ եմ, որ անցնելով այդ փորձությունների միջև մենք առնելու ենք որպես ինքնիշխան երկիր, որից էլ բխելու է մեր հետագա զորացումը։ Անկախության պահպանման և պետականության ամրապնդման համար Հայաստանը կանգնած է տարածաշրջանային լուրջ սպառնալիքների առաջ։ Ադրբեջանական զինված ուժերը առանց պատերազմ հայտարարելու ներխուժել և դեռ մնում են Հայաստանի սուվերեն տարածքում։ Այս պայմաններում նոր սադրանքի վտանգն առավել քան կանխատեսելի է։ Ադրբեջանը քանի դեռ կարող է ռազմական ճանապարհով գնալ, ինքը գնալու է, ինքի տարբերություն մեզ, երբ որ մենք հաղթել էինք, մենք մեզ պահում էինք այսպես համեստ վիճակով, ինքը այդպես չէ, բայց կարծում եմ Ալիևին պարզապես կստիպեն, և ես բոլոր հեռախոսած զանգերը, բոլոր հայտարարությունները ևս ստիպման ձևերից մեկն են։ Եռաբլուրում ավելանում են նոր շիրիմներ, ամեն մի նահատակի հետ հայ հանրության մոտ կասկած է առաջանում, ինչու մնալ ռազմական մի կառույցի անդամ, որը չի աջակցում օրհասական պահին։ Հայաստանին անհրաժեշտ են անվտանգային այլ հնարավորություններ։ Կան աշխարհում անվտանգային հնարավորություններ, որոնք ուղղակի հակասում են Հայաստանի հապտում գտնվելուն, և որպեսզի մենք կարողանանք այդ անվտանգային հնարավորությունները ներբեռնել և Հայաստանի անվտանգության մակարդակը ամրապնդել, անհրաժեշտ է չլինել հապկում։ Քաղաքագետները կարծում են, որ անկախության և պետականության պահպանման հիմնական ուղին ուժեղ բանակ և տնտեսություն ունենալն է։ Իհարկե բանակը պիտի զինենք, բայց խնդիրն է, եթե դու դաշնակից չունես, դու չես կարող բանակը զինես։ Վարչապետի պաշտոնը զբաղացնողն ասաց, որ մեզ զենք չեն ծախում և երկրներ կան դեմ են։ Այսինքն հասկանում ենք, չէ, որ ժամանակակից զենք մենք չեն կարող արտադրել, լավագույն դեպքում մենք կարող ենք գնել կամ ձեռք բերել, իսկ դա այն երկրներն են, որոնք այսօր տեխնոլոգիապես զարգացած են, արևմտյան երկրներն են։ Այդ դրանց հետ էլ պիտի աշխատանքը տանել։ Տնտեսական առումով այո, արևմուտքը ցանկանում է այն, ինչ ձեռնտու է Հայաստանին։ Դա առաջին հերթին կապված է Իրան, Հայաստան, Վրաստան այդ առանցքի հետ, ինչը իհարկե չի սահմանափակվում այս երեք երկրների փոխհարաբերություններով, այլ ընդգրկում է շատ ավելի մեծ տարածաշրջան, սկսած Չինաստանից և Հնդկաստանից, մերձավոր արևելքով, մինչև Եվրոպա և նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Սա հակոտնյա է ռուս-թուրքական շահերին, այդ պատճառով էլ մենք այս պահին ունենք այն իրավիճակը, որը ունենք։ Անկախության օրվա առիթով հրապարակված ուղերձում Նիկոլ Փաշինյանը առանց հասցեատեր նշելու հայտարարել է, որ ամեն օր մեր մեջ փորձում են սերմանել նոր կասկածներ, վախեր, որպեսզի հրաժարվենք մեր անկախությունից, մեր պետությունից։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։